Քրիստոսով եղբայրն իր քույրը, Տերը թո մեզ բոլորիս օրհնի, ինչպես Տեր Հիսուս իր խոսքերում ասում էր, ով որ լսելու ականջ ունի, թող լսի. Ով որ լսելու ականջ ունի, թող լսի. Քրիստոսով եղբայրն իր քույրը, միջև խոսքին անդրադառնալը խնդրված կունեմ ձեզ. Սովորաբար չեմ ուզում ոմանց ամաճեցնել, բայց ուզում եմ, որպեսզի դուք ամեն օր սուրգիքը կարդաք. Ես եղել եմ որ երիտասարդներին, որ հարցրել եմ, ասում եմ, մի շաբաթվա ընթացքում կարդացել ես, եղել է որ երկու շաբաթ սուրգիքը չի կարդացել. Ես ասում եմ երիտասարդներ, արեք էսպես արեք, այդպես էլ հաց կերեք, տեսնամ ձեր վիճակը ոնց կլինի. Երկու շաբաթ մի անգամ հաց կերեք, մի շաբաթ մի անգամ հաց կերեք. Գրվածը հացը դա մարմնի համար է, սակայն հոգին չի կշտանում. Իսկ այսօր եթե կան ձեր մեջ տարեցներ, երիտասարդներ, պատաններ, որոնք ամեն օր սուրգիքը չեն կարդում, իրոք որ նրանք շատ բանից զրկվում են. Ինչի համար? Որովհետև Պետրոս Առաքյալի մարգարական խոսքում գրված է. «Բանական անխարդակ կատին փապագելով եւ դրանով պիտի մեծանանք միջև փրկությունը»։ Բանական անխարդակ կա դասու խոսքն է։ Իսկ եթե մենք չկերակրվենք, ինչպես պիտի մեծանանք։ Ինչպես պիտի աճենք միջև փրկությունը։ Հակառակորդը կարողանում է շատերի զրկել այդ կենաց մարգարիտ խոսքերը։ Եկեք ճիշտ խոստովանվենք։ Ինչքան անգամ փորձում ես ասում ես ժամանակ գտնեմ կարդալու, ժամանակ չի լինում։ Ուզում ես կարդալ, արդեն նորից եմ ասում, թմբրություն է գալիս քո վրա։ Եկեք ճիշտ անկեղծանանք, թմբրություն է գալիս։ Ուզում ես կարդալ, բայց թմբրություն է գալիս։ Ես մի դեպք եմ ուզում պատմել մեր շինության համար։ Հայ էլեկտրոգործարանում աշխատում է, մի եղբայր էր, կրան էր բանանում, կրանի վրա էր, մի ուրիշ ցեխում, որը ձուլման ցեխ էր։ Մի ժամանակ սովորաբար հաճախ մեր ձեռքի մի գրբանի կտակարան էր։ Այդ եղբայրը Աստված ոչնի գնահատում էր Աստծո խոսքը, այն ժամանակ, որ ասենք կրանի ճացնում էր, հնարավոր 10 րոպե, 15 րոպե ժամանակներ միշտ կրանի վրա սուրգիք էր կարտում։ Ասում եմ, մի օր կարտալուց այնպեսի մի հատ թմբրություն եկավ ինձ վրա, ինչպես շատերի վրա է գալիս, այնպեսի մի հատ քուն եկավ ինձ վրա, բայց ես հասկացա, որ դա սատանայի գործն է, թշնամին արգելում, որպեսզի ես չկարտամ, եւ փորձեցի, որ ամեն կերպ կարտամ, աչքերս փակվում էին, ուրեմն մի ձեռքով բռնել եմ ավետարանը, մի ձեռքով աչքիս բիբերը բացում եմ, որպեսզի ես պիտի կարտամ, ու զգացի այդ պատերազմը։ Երբ որ հետարքիրը, որ թշնամին չկարողացավ ինձ հաղթել, ես միջև էր պայքարեցի, ասի պետի կարտամ։ Այս ժամանակ ասմա, տեսնեմ մի անգամից թմբրություն ինձանից հեռացավ և սկսի ավետարանը կարտալ, ինչպես ծառավ մարդը անապատի մեջ, ծառավ Աստծո խոսքին, ու հոգուց աչքերը բացվեց, տեսնեմ ավետարանից ջուր է լեցվում, հելում ու լեցվում իմ ներսս, ավետարանի միջից կենաց ջուրը հելում և իմ ներսն է լեցվում։ Ես հասկացա դրա գաղտնիքը, եղբայրներ քույրեր, Աստված օգնի, որ մենք չզրկվենք։ Սուրգիք ամեն օր կարտացեք, աղոտկի տեղ տվեք։ Ինչպես եղբայրից մեկն ասում էր, մի թևանի թռչուն չի կարող թռչել։ Հոգևորի կյանքում երկու կարևոր բան կա՝ աղոտկի Աստծո խոսքը։ Աղոտկի Աստծո խոսքը ձեր կյանքի մեջ, ձեր տների մեջ թող չպակասի։ Եկեք ասենք Փարտիրոջը։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, ես ուզում եմ կարդալ, ինչպես Պողոս Առաքյալը իր մասին գրում հետևյալ խոսքերը։ Սա գրված է Գործ Կարակելոց 26-րդ գլուխ, 26-րդ գլուխ, ես պետք է կարդամ։ Երբ որ Տեր իրան հայտնվել էր, 26-րդ գլուխ 15 խոսքից պետք է կարդամ, 26-ի 15-ը։ Եվ եսալ ասի, դուն ով ես Տեր, եւ անիկա սա, ես եմ Հիսուսը, գրված է, ես եմ Հիսուսը, որ դուն հալածես, բայց ելիր ոտքիդ վրա կայն է, վասնզի ասոր համար քեզ երևցա, որ քեզ ձերկ առնեմ պաշտոնիա վկա լինելու այն բաներուն, զորոնք տեսար և այն բաներուն, որոնցվով պիտի երևնամ քեզ։ Մյուսը, շարնագությունը, քեզ ազատելով աշ ժողովրդեն ու հետանոսներեն, որոնց հիմա քեզ կղրկեմ անոնց աչքերը բանալու, ուշադրություն դարձեք, հիմա քեզ ուղարկում եմ նրանց աչքերը բանալու, խավարեն լույսի ու սատանայի իշխանությունը աստծո դարձնելու, որպեսզի անոնք մեղկերու թողություն առնեն և սուրբերի հետ մասնագից լինեն ինձի հավատալով։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, եթե մենք նայենք, ով կարող է մեկի իրոք որ աչքերը բացել, խավարից լույսի, ով կարող է մեղքի թողություն տալու, դա միայն իրոք որ Աստված է անում, բայց Աստված տվել է իրավունք, տվել է հնարավորություն, տվել է իր խոսքը, ինչպես սովորաբար, մեկը որ սովորաբար բժիշկ է, ընդամենը ինքը դեղն է տալիս, այդ դեղը որ տալիս է, մարդուն օգնում է, սա մի դեղամիջոց է, սրանք կյանքի խոսքեր են։ Առաքյալի ժամանակին այս խոսքերը իրոք որ Տեր հայտնվել է իրան ասել է, եւ ինքը կարողացավ մեծ ծառայություն անել, ինչքան մարդկանց օգնել, որպեսզի մարդիկ ապաշխարեն, ինչպես Սատուս Սունտարսինքը իր ժամանակին կարողացավ ինչ էր գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, ճանապարներով, վտանգներով անցնելով ինչ արեց նա,
Ավետարանի խոսքը բարի լուրը մարդկանց հասցնելու։ Բայց այսօր հերթը ո՞ւմն է։ Հարց եմ ուզում, ո՞ւմն է հերթը։ Այստեղ մենք արտածին գրվածը քեզ ուղարկում եմ այս ժողովրդին ու հետանոցներին, որոնք հիմա քեզ ուղարկում եմ անոնց գրվածի աչքերը բանալու, առաջինը, մարդը կույր է ոգևոր, երկրորդը խավարին լույսի, խավարի մեջ է, ինչպես գրված հետանոսած Գալիլյան մեծ լույս տեսավ, ժողովուրդը որ խավարի մեջ էին, լույսը ծագեցավ, դա Քրիստոսի լույսն է, իր խոսքի միջոցով է ծագում լույսը, նրանց աչքերը բանալու խավարեն լույսի սատանայի իշխանությունը աստծո դարձնելու, որպեսզի անոնք մեղքերի թողություն առնեն և սուրբերի հետ մասնակից լինեն ինձ հավատալով այսին Քրիստոսին։ Եվ Պողոս առաքյալը գրված է, ես աննազան չեղա, ինչպես որ կարդում ենք սովորաբար Քրիստոսով եղբայրներ քույրեր, Պաստորին, եթե մենք նայում ենք, իրոք որ Աստուծո խոսքում, եթե մենք նայում ենք, տեսնենք, որ սովորաբար Աստված իրոք որ ինչքան մեծ ողոմություն արել, ինչքան մեծ գտություն արել վերջ-վերջով, գրված է ցա Գործ Կարակելոս 13:47-ում գրված է, Վասնզի Տերը այսպես պատվիրած է քեզի, քեզ հետանոցներու լույս դրի, որպիզի դու փրկության պատճառ լինես մինչև երկրի ծայրերը, դու փրկության պատճառ լինես մինչև երկրի ծայրերը, այսինքն այդ խոսքը կարողանաս մարդկանց հասցնել։ Այսօր կան հավատացաններ, որոնք շատ անտարբեր իրանց անձնական արտության վերաբերյալ, հոգևոր կյանքի վերաբերյալ, նրանք երբեք չեն կարող հոգատար լինել իրանց հարազատի, իրանց բարեկամի ապաշխարության համար։ Տերը խոսքը տվել է մեզի, Տերը մեզ կանչել է, որտեգրել է, որ մենք կարողանանք իրոք որ այս մարգարիտները մարդկանց հասցնել, պատճառ դառնել մարդկանց փրկության։ Եթե սովորաբար մենք նայում ենք Քրիստոսով եղբայրներ քույրեր, եթե մենք նայում ենք ծննդոց գրքում, սովորաբար ծննդոց 19-րդ գլխի 20 խոսքում գրված է, ծննդոց 19:20-ը, դուք հիշում եք այդ դեպքը, երբ որ հրաշտագնիչ ասեց Ղովտին, ասեց Ղովտ, շուտ արա արտորացիր, լեռը բարձրացիր, որտև կրակ պիտի շնի, ծծում պիտի շնի և ամբողջը պիտի այդվի, հետարկիրը, ասեց հետ մի նայեք, և գիտենք, որ վերջովերջով կին աղերը արձան դարձավ, բայց ուզում եմ, որ այդ գաղտնիք ասել ձեզի, ինչի համար, Ղովտն ասեց, ես ծեր եմ, ես չեմ ուզում, ես ծեր եմ, չեմ կարող անմիջապես այդ լեռը բարձանալ, ուշադիր եղեք բոլորդ, ես ծեր եմ, չեմ կարող բարձանալ, ինչ կլիք, թող ես մի հատ փոքրիկ քաղաքը մտնեմ, բայց արդյոք Ղովտը չէր կարող, հրեշտակն ինչի համար, հրեշտակը, եթե ինքը չկարողանա, հրեշտակը կարող իրան բարձրացնել, այո կարող էր, կարող էր իրան օգնել, անպայման կարող է օգնել, բայց Ղովտի նպատակը ուրիշ էր, նա մտածեց, եթե ես մի քաղաքում որ հանգարծ լինեմ, այդ քաղաքի վրա կրակ չի թափի, և գրված է, այդ քաղաքանունը Սոգով էր, և գրված է, իր պատճառով այդ քաղաք ամբողջ ժողովուրդը փրկվեցին, իր մեջ առաջացավ բարի նախանձավորություն, թեկուզ այդ մարդիկ վարդ մարդիկ են, գրված է, մինչ անգամ Սոդոմի համար օրեկոր, օրեցօր իր արտար հոգին տանջվում էր, բայց նա մտածեց, եթե ես մի քաղաքում էլ մտեմ, մի գյուղ էլ մտնեմ, այդ ժողովրդի վրա կրակ չի թափի, իր պատճառով, Ղովտի պատճառով այդ քաղաքը փրկվեց, Քրիստոսով եղբայրներ քույրեր, եթե սովորաբար մենք նայում ենք Հեսուի գրքում գրված է, 6:23-ում գրված է, Հեսու 6:23-ում, հիշում եք, որ լրտեսները գնացին Երիկովը ինչ անելու, լրտեսելու, Ռախաբ կինը, որը թեկուզ վատ կին էր, անառակ կին էր, այդ լրտեսներին պահեց, և պարանով էլ իջացրել տվեց, և հետարքիր ինչ ասեցին լրտեսները, ով Ռախաբ, որ դու բարություն արեցիր, դու հավատացիր Աստծուն, որտեղ ինքը ասեց, ես հավատում եմ այն Աստվածը, որ ձեզ Եգիպտոսից հանեց, հրաշներ նշաներ գործեց, Հորդանագետը բացել տվեց, այն Աստված ես Երիկովը ձեր ձեր կպետի տա, անպայման ձեր ձեր կպետի տա, ինձ էլ փրկեք, և իրանք ասեցին, երբ որ պատերազմը պետի լինի, արդեն դու իմացիր, որ դու պետի տան մեջ լինես, եթե տնից դուրս եկար, մենք քո համար ոչինչ չենք կարող ասել, քո արյան համար պատասխանատու չենք, ասեցին, որ այդ պարանը, որ դու մեզ օգնեցիր իջացնելու, այդ պարանը քո լուսամուտիդ ճաղերի վրա փաթաթիր, մեր զորքին պետի ասենք, որ քո տանը չպետի մոտենան, բայց կարդում են գրված, ինչ արեց Ռախաբկինը, արդյոք միան մտածեց իր փրկության մասին, ինչպես հոգևորներ կան այդպես են անում, իրանց նկատմամբ են անհոգ, ինչպես կարող են հոգատար լինել, մենք կարդում ենք, տեսեք ինչ արեց Ռախաբկինը, ասեցի յա, եթե պետի իմ տան մեջ ովքեր պետք է լինեն, նրանք պետի փրկվեն, ես ինչի համար նորից եմ ասում, միան մտածեմ իմ մասին, կարդում են գրված է 23 խոսքից, ուստի այն լերտես երտասարդերը գացին, ու Ռախաբը և անոր հայրը ու մայրը ու եղբայրները և անոր ամեն ունեցածը դուրս հանեցին և անոր բոլոր ազգատոմնալ դուրս հանեցին և զանոնք Իսրայելի բանակի դուրսը կեցուցին։ Մենք կարդում ենք գրվածը,
Բոլոր հայ ոչ թե իրենց ծնու հայր ու մայրը գրվածը միջև անգամ նրա բոլոր ազգատոմը դուրս հանեցին։ Այդ կին արդից օգտվելով ասեցի՝ «Միջի խիմ չի՞ մի ես փրկվեմ»։ Ամբողջ իր ազգատոմը ծնողներին բերեց իր տան մեջ եւ բոլորը դարձան իսրայելացիներ։ Բոլորը փրկություն ունեցան Քրիստոսով եղբայր երկուներ։ Սա շատ կարևոր բան է այսօր ինձ համար եւ ձեզ համար։ Ինձ համար եւ ձեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, այո, Տերը ոչ մեկի կորուստը չի ուզում։ Եթե մենք նայում ենք, Աստված ինչ արեց, բան Հովրանին ասեց գնա Նինվե քարոզի։ Երբ որ նայում ենք այդպես գրված է մասին, եթե գիտեք ինչի նման էր, ասում է որպես որ այսօր հայ դասին գնա Ադրբեջան քարոզի, բայց այդպես բան չկար, որ բռնեին նրան սպանեին։ Բայց Հովնանը որոշ ազգասիրություն ուներ։ Ինքը մտածեց, ես չեմ գնա այնտեղ։ Դրա համար Թարսիս փախավ։ Իսկ Աստված թույլ տվեց։ Այն որ պետք է հանգիստ նավով գնար, հասներ Նինվե, բայց Աստված թույլ տվեց երեք օր կետ զգան փորի մեջ։ Դու գիտեք, հələկեք մտածեք, կետ զգան փորի մեջ գրչի գրված մի ժամ։ Մարդը կարող է մի ժամ չդիմանա։ Այդ աղի բանի մեջ, ստամոքսի մեջ հնարավոր չի մեկը մի ժամ դիմանա, բայց երեք օր այդ կետ զգան փորի մեջ Աստված հրաշ կարեց։ Իր աղոթները լսելով, իր աղաչանքը, իր զղջումը տեսնելով, եւ ինչ արեց, բերեց փսխեց բանը Նինվե քաղաքի մոտ։ Եվ Հովնանը գրվածը գնաց քարոզեց։ Եվ այդ քարոզի զորությունը այնքան ուժեղ էր, որ ինքն էլ չէր մտածում, որ ամբողջ այդ 120,000 մարդիկ, Պետրոս Առաքյալը սովորաբար որ քարոզեց 3,000 մարդիկ ապաշխարեցին, բայց Նինվեում 120,000 մարդիկ դարձ եկան։ Բոլորը զղջացին, բոլորը իրենց մեղքերից հրաժարվեցին, այդպես գրված է։ Անօրինությունից հրաժարվեցին, ծոմապահությամբ տիրոջ առջև եկան 3 օր, Աստված ողորմություն արեց։ Հովնանը գնացել է նստել է իրոք որ դժվար վիճակի մեջ էր, արևը խփեց, զգաց ասած իր տրտմությունը, դժվարությունը, դժվարություն առաջացավ, ասես մեռնելս ապրիլուց լավ է։ Աստված դդմենին հանեց։ Աստված այդ բոլորը թույլ տվեց իրան ամաճեցնելու համար։ Ուշադիր եղեք բոլորդ։ Երբ որ դդմենի չորացավ, նորից կրկնեց մեռնելս ապրիլուց լավ էր։ Ասես Հովնան, դու այդ դդմենի համար շատ ափսոսացի, բայց ժողովրդի համար երբեք դու չեր ափսոսում։ Դու ընդամենը մի հատ դդմենի համար քո սիրտը շատ ցավաց, բայց ժողովրդի համար քո սիրտը չեր ցավում։ Այսօր կան որոնք նյութական համար ավելի շատ իրան սիրտը ցավում, քան այդ հոգին իր ապաշխարության համար։ Սատու Սունտարսիկը ոչ թե միան ավետարան էր քարոզում, մարդկանց բարություն էր անում, մարդկանց օգնում էր։ Տեսմեր, որ աշխատում են, ծորեն են քաղում, ինքն էլ իրանց հետ քաղում էր եւ կարողանում մարդկանց սպասու խոսքը վկայել։ Անօգ չլին, անտարբեր չլիներ եւ կարողացավ շատ մարդկանց շահել։ Եղբաներ քուրեր, կարեւոր է սուր։ Հիշում եմ Պավել եղբայրը երեկ էլ մենք հիշացրեցի, երբ որ մի երեխա 10,000 տղա մահացել է, Պավել եղբայրը փորձում է իրան մխիթ արել, ասում է Պավել եղբայր, Իրանի թե իր կենտանության ժամանակ այսպես լացով, ողբով աղոտ կան իր ապաշխարության համար, բայց այսօր ուշ է։ Երտասարդ առանց ապաշխարության գնաց կորուստ։ Քրիստոսով եղբայրներ քուրեր, թող Աստված բացի մեր աչքերը, որ մենք անհանգստանանք, որովհետև վաղ օրը մեր օրը չի։ Մենք չգիտենք ինչ կլի ձեր հարազատի համար, ձեր բարեկամ համար։ Այսօր ժամանակն է, այ խոսք այն մարգարիտ խոսքերը, որոնք որ կընդունեն, հարկավոր է ինչ անել, փոխանցել այդ խոսքերը։ Աստված որտեւ գրված է, Պետրոս Առաքյալ իր մարգարական խոսքում ասում է, Տերը չի ուշ ասում իր խոսմունքը, ինչպես ոմանք ուշացած սեպում են, բայց երկանամիտ է ամեն մեկի համար եւ չի ուզում, որ մեկը կորսվի, այլ բոլորը ապաշխարանքի կան, բոլորը հավատքի կան, չկորսվեն։ Եվ մի բան իմացեք, կորուստ գնալով Տերը չի փառավորվում։ Եկեք համաձայնվենք, կորուստ գնալով Տերը չի փառավորվում։ Եթե այսօր մեկը կորուստ է գնում, դրա մեջ Տերը չի փառավորվում։ Տերը փառավորվում է, երբ որ մի մեղավոր դարձ է գալիս, ու գրված է, միայն մի դեպքում երկնքում հրեշտակներ ուրախանում են, երբ որ մի մեղավոր դարձ է գալիս։ Չի գրված, անտամալուզը բժշկվեց, մեռել հարություն առավ, կույրը տեսավ, կաղը նորից քայլեց, հրեշտակներ ուրախանում են երկնքում։ Ոչ, այդպիսի բան չի գրված, գրված է միայն մի դեպքում, երբ որ մի մեղավոր դարձ է գալիս, ամբողջ երկնքում հրեշտակներ ուրախանում են, որ մահից կյանքի փոխվեց, խավարից դեպի լույսի փոխվեց։ Եղբայրներ քուրեր, այո, մենք էլ պետք է կարողանանք օգնել մարդկանց, որ իրենց աչքերը բացվեն, խավարից լույսի, սատանայի իշխանությունից Աստծո դառնան, ունենան մեղքերի թողություն եւ սուրբերի մասնակիցներին Քրիստոսին հավատալով։ Սա է ամենամեծ հրաշքը։ Թող Տիրոջ անունը փառավոր եղբայրներ քուրեր։ Եթե սովորաբար մենք նայում ենք Կորնելոսը, որ հրեշտակը հայտնվեց, ասես գնա Պետրոսին կանչի, հիշում եք ինչ է գրված։ Ազգակաները մտերիմ բարեկամներին բոլորին հավաքեց իր տան մեջ։ Սա գրված է Գործ Կարակելոս 10-րդ գլուխ առաջի խոսքը։ Գործ Կարակելոս 10-ի առաջում գրված է. Կորնելոսը իր բոլոր ազգականներին մտերիմ բարեկամ սաղ հավաքեց իր տան մեջ։ Բոլորին հավաքեց։
Եվ բոլորին եղավ փրկություն, հարց եմ տալիս։ Ապաշխարություն եղավ, Սուրբ Օգնի չա բոլորի վրա, եւ գրվածը ջրով էլ մկրտվեցին։ Հիշում եմ, երբ որ խոր վիրաբում աշտամուկ է ժամանակ ֆրունզը կար։ Ընտանեն նորից եմ ասում եք կան բաներ, երաշտական գործիքներ նորմալ վիճակների մեջ չէին։ Վերջը, երբ որ խոս գնաց երկեր քարոզներ, Գյումրից մի ընտանիք էր, 7000 ընտանիք էր, իր կնոջ հետ երեխաները դեկել էր։ Եվ երբ որի ժամանակ եկավ ինքը խոսքը լսեց, երկերը լսեց, իր վրա մեծ տպավորություն թողեց։ Ինքը շատ խնդրեց, ասեց ինչ կնի։ Եկեք Գյումրում, օրը պայմորվեցին, ես ճիշտ չգնացի, եղբանից գնացին։ Երջը, ասեց իմ ազգ բարեկամների մեջ մեկը չի մահացել։ Ասեց դասո ողորմություն եղել։ Մեկը երկրաշարժի փլատակի տակ չի մնացել։ Եվ հավաքեց իր ամբողջ ազգ բարեկամները, սեղան գցեց, եւ ընդեղ գրված է, եւ գնացին, եւ երկեցին, եւ ինչ արեցին, քարոզներ արեցին։ Այդ մարդու փապակը կատարվեց։ Ասես ինչի՞ միայն ես լսեմ այդ խոսքերը։ Թող իմ բարեկամությունը լսի, իմ ազգ բարեկամները լսեն այդ կենաց խոսքերը։ Եղբայրներ քուրեր, դա կախված է մեր բարի նախանձավորությունից։ Հիշում եմ, ուղղակի մի դեպք եմ ուզում հիշացնել, եւ մեր քուրից մեկը, որը կարողացավ իր կեսուրին օգնել անապաշխար էր, բերեց իր տուն հոգատարություն արեց, վերջով ամեն հոգատարությունով արեց, գնում իր տղայի տունը, բերում իր տունը, ամեն բան արեց, վերջում ասենք իր բան մեջ, տղայի տան մեջ, որ ասենք, որտեղ այդ վիճակը վատացել էր, հովիվ եղբայրից մեկին կանչել էր, Կարեն եղբորը խոստովանությունը վերցրել, ասում է, երբ որ իր աղջիկն էր հավատքի մեջ էր, մի անգամ ասում է, երբ որ մենք տեսանք, որ վիճակը վատ էր, անավատներին դուրս հանեցինք, ասենք, մենք իր համար պետք է աղոտ կանենք, այդ աղոտքի ժամանակ հոգին ավանդեց, դա իրական դեպք եղել, հոգին ավանդելուց հետո ասում է, մեկ էլ այդ տան մեջ զգացի մի հատ զեփյուր քամի նման գեղեց եկավ, կողքովը շրջապատեց, սենց ֆռած պետք գնար, լսում են պարզ իմ կեսուրի ձայնը, խոսակցական ձայնը, ասեց Սուսան ջան, ինչ լավ արեցիր, որ ինձ Քրիստոսի փրկության ճանապարհը ցույց տվեցիր, ինչ լավ արեցիր, բայց ինչքան մեկ լավ կանեք, որ մարդկանց կարողանք օգնել Քրիստոսի փրկության ճանապարհը ցույց տալ։ Գրված է Դանիելի մարգարության մեջ վերջի գլխում գրված է, եւ իմաստունները երկնքի հաստատության լույսի պես, եւ նրանք, որ շատերին արտարության կարաշնորդ են, աստղերու պես պիտի փայլեն հավիտյանս հավիտենից։ Եղբայրներ քուրեր, մենք էլ կարողանանք մարդկանց արտարության ճանապարհը ցույց տալ, արտարության առաջնորդել, որ այս հոգիները փրկվեն։ Համաձայն եք, անհոգ ենք մենք, շատ անգամ անտարբեր ենք։ Իվան Անտոնիչ Լիպչուկն ասում է, ինձ է պատմել անձամբ, ասում է, բոլոր ազգ բարեկամները հապաշխարել են, ասես գիտեք ոնց են հապաշխարել։ Առաջին ասում է, երբ որ իմ մաման, որ հավատքի կա մեկ երեխաներով, իր պապան եղել է ռևոլյուցիոներ, Լենինի մոտիկ մարդ եղել, գնում էր ամիսներով տուն չէր գալիս, սկսեցինք ծոմ աղոտ կանել, պապայի մար աղոտ կարեցին մամայի հետ, եկավ մի օր, մեկ էլ ասված իրան բերեց, քարոզիչ եղբայր եկավ, խոսքը վկայեց, եւ ինք ապաշխարեց, շատ այնի հովիվ եղել։ Հետո սկսեցինք ինչ անել, գաղտնիկը բացված, ասենք եթե մեր պապայի մար ծոմով որ աղոտ կարեցին, Տերը բերեց ապաշխարության, ինչի՞ մեր ազգ բարեկամությունը կորցվեն, ամեն մի բարեկամի մար ծոմով աղոտ կեն կարել, ոնց որ քերու ընտանիքի մար այնքան եք աղոտել, միջև Տերը ապաշխարության, մյուս քերու մորկորների, հորկորների, ասել ինքն ասեց, ինձ է պատմել, մեր բոլոր ազգ բարեկամները այսօր եկեղեցում են, իսկ ինչի՞ չել են մեր և ձեր ազգ բարեկամները այսօր եկեղեցում, դա կախված է մեզանից։ Իմ պապաս, որ մամաս հավատքի կա, հիմնական պապասը շատ ծոմով աղոտքով, ասես Տեր ինչի՞ մար, բայց ինչի՞ մար, իմ երեխեքը պետք է մնան։ Մովսես ինչ էր ասում, ով է հիշում, ասում է, Եգիպտոսում մի կճղակ չպիտի մնա, ընտամեն անասունի կճղակ, այսօր դուք աղոտ կարիք, ինչպես ես եմ ասում, ես եմ աղոտ կան, ասում Տեր ջան, եթե Մովսես ասում է մի կճղակ Եգիպտոսում չպտնա, առավել այսօր քո երեխան, իմ երեխան, քո հարազատը, քո բարեկամը, քո ամուսինը, կինը, ինչի՞ մնա երկրի մեղքերի մեջ։ Քրիստոսով եղբայրներ քուրեր, որովհետև Տերը ինչ անում, ոչ մեկի կորուստը չի ուզում, ոչ մեկի մեռնել չի ուզում, նա ուզում է, որ բոլորը ապաշխարեն, դարձի գան, որովհետև նա բոլորի համար արյուն է թափել, նա բոլորի համար տանջվել է, բոլորի համար, եղբայրներ քուրեր, բոլոր ազգերի համար, դրա համար առաքյան ասում է, որովհետև Աստված բոլոր ազգերը մեկ արյունից արեց, եւ որոշված ժամանակներ տվեց մարդկանց բնակության սահմանները Աստծուն փնտրել, թեպետ Աստված հեռու չի ամի մեկից, ոչ մեկի մեռնել չի ուզում, եղբայրներ քուրեր, այո, իմ մեծ եղբայրը սովորաբար շատ ջերմերանդ են իրաց եկեղեցում, հնարավոր չի մարդ Քրիստոսի մասին չվկայեն, որտեղ Տերը պահանջելու է, եթե դուք ամոթ հաբարեք, իսկ շնացող մեղավոր ազգին իմ անունը դավանելու, ես իմ հոր առջև, ես էլ ամոթ պետի համարեմ ձեր անունը դավանելու, իմ աղբերս շատ ջերմերանդ է, ասում եմ մի օր մարշրուտին նստած ենք կնոջ հետ, բաներ, ռավ մեկինա մարշրուտի, հետև նստած ենք, մի հատ ռուսկին էլ իրանց կողքը եղել, սկսել է Քրիստոսի մասին վկայել, դե կազախները, մուսուլմանները վերջը, ասում եմ հետարքիր է, ոմանք հակառակվեցին, բայց ես ռուսկին ընդունեց, Սրտանց ընդունեց խոսքը։ Մի քիչ հետո ասում է Պավարոդի վրա տորմուզները հատկած արեց, մեքենան շուռ եկավ, մի քանակամ շուռ եկավ, ասում է հետարքիրը, զարմանալու բան էր, մենք երեքով դուրս ենք թռել, եթե բագաժիկ բացվել էր, դուրս ենք թռել, մեզ ոչինչ չէր եղել, բայց մնացածին բոլորը կոտրվ, ամեն մեկը, այտենց մեկը չկար, ոնց ասած, մի հատ վնաս չկրեր,
Ընտանին այդ քույրիկը այդքին լսեց խոսքը Տերը պահեց իրան։ Տերը գտած իրան։ Որտեղ գրված է Տերը բարեպաշտներին ինչ անում։ Տերը գիտե բարեպաշտների փորձունից ազատել, իսկ անիավները տանջանքի դատաստանուրվում համար պահել եղբայրներ քույրեր։ Թող Աստված օգնի մեզի։ Ես անկեղծ եմ ասում, Պողոս առաքյալը ինչքան լեցված էր նախանձավորությամբ։ Նա ամեն առիթ էր ստեղծում էր, որ մարդկանց կարողա Քրիստոսի մասին պատմել։ Հիշում եք այդ դեպքը, երբ որ տաճարում նա երկրպագես դուրս եկավ, ոմանք մտածեցին, թե հույները մցրել տաճարը։ Ինչ արեցին, մեծ ամբող հարձակվեցին վրա ու սկսեցին ծեծել։ Մեկը չէր ծեծում, է ժողովուրդը։ Հազարապետին լուր հասավ եւ ինչ կատարվեց։ Հազարապետը ուղարկեց մարդիկ զինվորներ, ազատեցին Պողոսին իր ձեռքից։ Եկեք այդ պահ հիշեք, մենք ենք իր տեղը։ Հիմա ինչքան է ծեծի, վերջը վերջով տեղեր կա ցավում է տեղ կամ գոցը արյուն էր գալիս, ճակատից մի գոցը վերջը։ Բայց որ սանդուղտը որ բարձանում էր, մեկ էլ հազարապետին ասեց ինչ կլինի, թույլ կտաս մեր գոհոսք ասեմ։ Եղբայրներ քույրեր, ես մտածում եմ, ինչ ջերմերանդ էր նա, իդքան ծեծված, արյան մեջ, ուսեց քարոզել Քրիստոսի մասին, որտեվ նորից եմ ասում, հիշում եք Ագրիպասը մյուսը որ հավաքվել են, այնքան սուրբ հոգով լեցված քարոզեց, ասեց քիչ մնաց ինձ համոզես քրիստոնյան լինելու, դու ասես թե քչով թե շատով, ուզում եմ որ դու էլի նման լինես, բայց առանց այդ ժնջիլների, այսինքն կաբանքներ ժնջիլների, իմ նման լինես, բայց առանց ժնջիլների։ Եղբայրներ քույրեր, մենք գիտենք որ սովորաբար շատ անգամ ասել եմ, երբ որ ծորին հասունանում է, ծորին հասունանում է, տևում է մոտարապես 2 ամիս կես կամ 3 ամիս, բայց հունցքը, հունցքի ժամանակ շատ կարճ է։ Այսօր այդ հունցքի ժամանակն է։ Ինչքան դեպքեր եղել են, որ սովորաբար, երբ որ չեն հասել հունց խաբակելու, ծորին մնացել է ծանտակ, կարտոֆիլը մնացել է ծանտակ։ Հիշում եք այդ դեպքը։ Տեր Հիսուսը Սամարայի կնոջ հետ որ խոսեց, նա սոված էր։ Նա ինքը ուղարկեց, ասես գնացեք հաց գնեք։ Բայց որ եկան աշակերտներ, ասեցին՝ «Տեր, ռաբի, հաց կեր»։ Ասես ես իմ կերագուրս կերա։ Տեր ինչքան ուրախություն ապրեց, որ Սամարայի ժողովուրդը հնտուրեցի Քրիստոսին։ Այդ կնոջը հավատացին, այդ կինը վազեց, թողեց իր ամանները, թողեց իր ջուր, որ պիտի ջուր տաներ, թողեց գնաց Սամարիա սկսեց մարդկանց վկայել։ Եկեք տեսեք, նորին որ սպասում ենք, երեք որ Քրիստոս իրանց մեջ մնաց, ավետարանը քարոզեց, եղբայրներ քույրեր, ուրախությունից Տեր Հիսուսը հաց չկերավ։ Աստված օգնի մեզ, մեկ էլ նախանձավոր լինեք։ Բոլոր այդ նախանձավոր եղեք, եղբայրներ քույրեր, ժամանակն է հիմա, մեր աղոթներ արցունքները, ծոմապայության աղոթները, թող շատանա։ Աստված ոչ մեկի կորուստը չի ուզում։ Ես մեր բարեկամն ասել եմ, ասում եմ, գիտեք ինչ, երբ որ մեկը հիվանդ է լինում, այ թաղմանը բոլորն են գնում են թաղմանը, բարեկամ պետք է գնա։ Ասում եմ, երբ որ հիվանդ է լինում, կանչեք, շուտ ինձի կանչեք, որ կամ իր այդ խոսեմ, կամ իր ուրցը կանցեմ, եղբայրը խոստովանություն անի, թող չմահանա, թող կորուստ չգնա։ Ինչքան նման դեպքեր եղել ջերմրանդ քույր եղբայրներ, որոնք նախանձավոր են եղել, որոնք սրտացավ են եղել։ Հիշում եմ, մտածեք, որ միգուցե դուք գլեք անտարբեր կլինեք, երկու քույր գնացել են դիվանտանոց ընտաբերական, դեմ մի հատ կին վերջերջով այնտեղ լաց է լինում, մի անկյունի վրա լաց է լինում, երբեք անտարբեր չեն, մոտենում են ասում են, ով քույրի ջան, ինչով կարող են քեզ օգնել, մի բան կա, մեկ օգնեն քեզի, ասում ինչով կարող ենք ինձ օգնել, ինչով կարող ենք ինձ օգնել, իմ առաջ աղջիկը ինձ ասած ամուսնացել է, առաջ երեխան է բերել, երիկամուկները երկուսն հատկած են արել, ինչով դու կարող ես օգնել, մեկ հոգևոր մարդիկ են, ասում են Քրիստոսի մասին խոսել, վկայել իրան, տիրոջ մասին վկայել ասել են, եւ վերջում ասում են, դու ուզում ես որ երեխայի համար աղոտ կանեք, աղջկա համար աղոտ կանեք, բան չի չի ասում, քույրիկն է ջան, բայց որ դենց բանանեք, ես միտեք մերժեմ, ասում եմ մեկ էլ ասում եմ, դուք էլ դու էլ պետք է աղոտ կանես, դու էլ պետք է կանչես տիրոջանը, ասում եմ երեքով ոչ մի համ չհամաճեցինք, աղագեցինք տիրոջը, երբ որ աղոտքը վերջացավ, հեռախոսին զանգ եկավ, այդ մայրիկի աչքերից ուրախության հարցունքներ ուսեցին, ասեցին միանգամից բացվել է իր կամուկները, սել աշխատել, եղբայրներ քույրեր, Աստված թոքնի։ Իսկ գիտեք ինչ է նման, մարդիկ ծառավ են, բայց մեր մոտ ջուր կա, բայց մենք չենք կարող ժողովրդին տալ, մենք չենք ուզում ջուր տալ, մենք կենաս խոսքեր չենք կարող, չենք ուզում հասնել, գնացեք ամեն բան արեք, բարեգործություն արեք, ինչ որ արեք, մարդկանց վկայի Քրիստոսի մասին, դրա փրկության մասին, անկեղծ եմ ասում, իմ կյանքում շատ եղել, երբ որ Քրիստոսի սիրո մասին վկայում եմ վերմանում, հետո մի տեսակ մի հատ ուրախություն է գալիս իմ մեջ, ձեր մեջ էլ է տես հնարավորը։ Վկայելուց հետո Քրիստոսի ուրախություն է գալիս մեմեջ, որ մենք Քրիստոսի խոսքը, փառավոր խոսքը մարդկանց ենք հասնում, այդ կենաշ ջուրը, այդ փառավոր խոսքերը մարդկանց ենք հասնում, որ ապաշխարեն դարձի կան եղբայրներ քույրեր, սա մեծ հրաշք է, թող Աստված փառավոր լինի եղբայրներ քույրեր, իրոք որ Աստված ողորմած Աստված է, նա ոչ մեկի կորուստը չի ուզում, նա ուզում է, որ բոլորը դարձի կան փրկվեն, թող տիրոջ անունը փառավորվի եղբայրներ քույրեր։ Սաղմոսում կարդում է գրված է 96:2 խոսքը, Սաղմոս 96:2 խոսքը գրված է, օրը անօր անօր փրկությունը քարոզեցեք, օրը օր անօր փրկությունը քարոզեցեք, ում համար, մարդկանց համար, որպեսզի մարդիկ փրկվեն, որպեսզի մարդիկ ողորմություն կտեն Քրիստոսով եղբայրներ քույրեր, թող Աստված փառավոր լինի։ Մի հատ վաճիկ եղբայր ունենք, պատական չի, որ Աստված իր քրոջը տառապանքի մեջ էր,
հոգեդարձություն է, ոնց ասած, մահացավ, բայց հոգեդարձ եղավ։ Տերը թույլ տվեց դա, որ ինքը ինչ-որ տեսնի մարդկանց կարողանա վկայել բարեկամներին։ Բարեկամներին վկայել հետարքիրը։ Նա տեսել է տիրոջ փառքը, նա տիրոջն է տեսել, տեսել թե ինչպեսի սեղանը պատրաստել երկնքում, բայց ասել է պետք է հետ վերադառնաս նորից։ Ինչի համար։ Միտե տարապանքը հետքան հեշտ էր։ Նա իբր հայտնվել նորից այդ մարմիններ չէր ուզեց ասել ինչ կնի, մի ուղարկի, բայց որ հայտնվել դամերը տևեց մի 4-5 օր։ Այդ 4-5 օրվա ընթացքում ինքը կարողացավ շատ մարդկանց բարեկամն ասել, այո, այո, ես իմ հոգու աչքերով տեսա։ Տեսա ճանապարհ երկինք տանող։ Թեգուս մեկը կանգնել ճանապարհին, ինձ ուզում էր խանգարել, ուզում էր իմ մեջ կասկած առաջացնել, ասեց, «Էդի որ տեսմես, էդի սուտ է»։ Ասում էս այդ սև անձնավորությունը բրտեց մի կոմասի, ես տեսնում եմ ինչը պատրաստվել, պատրաստել ինձ համար։ Այդ բոլորը Տերը թույլ տվեց, որ կարողնա շատ մարդկանց վկայություն լինել։ Եղբայրներ քուրեր, թող Աստված օգնի բացի մեր աչքերը, այսօր ժամանակն է, հունցքի ժամանակն է, գալու է ձմեռը, այդքան հնարավորություն չի լինի։ Ո՞վ է հիշում, կոմունիստի ժամանակ այդքան հնարավորություն չկար, այդքան նորից ազատություն չկար, որ մենք կարողանանք մարդկանց վայել, քարոզել։ Ինչքան անգամ եղել է, որ ինձ են ասել, մի դավանի, մի Քրիստոսի մասին ասա, ինձ վերջովերջով ասենք բան են տալիս, ոնց ասած, որ մի աշխատողներ մի քարոզիր։ Քրիստոսով եղբայրներ քուրեր, բայց այսօր հունցքի ժամանակն է, հունցքի ժամանակն է։ Մարկան ասում է, հունցքի ժամանակ անցավ, ամառը վերջացավ, բայց մենք չփրկվեցինք։ Երեմյան այդպես է գրում։ Երեմյանի համար գրված այն, որ Թակովորն ասեց, Նաբուկդոնոս ասեց, «Դու քեզ ազատություն եմ տալիս, քեզ ազատություն, արի իմ թակավորության մեջ ազատ ապրի»։ Բայց Երեմյան ընտրեց գերիների հետ լինել, ինչի համար, նեղության մեջ մտնել, որ կարողանա ժողովրդի նորից օգնել, որպեսզի մարդիկ դարձի կան, զղջան իրաց մեղքերի համար։ Նա չընտրեց ազատությունը, ընտունեց նեղությունը, որ մարդկանց կարող օգնել։ Եկեք մենք էլ ընտունենք նեղությունները, դժվարությունները, բայց կարողանա մարդկանց օգնել Քրիստոսի մասին վկայել։ Թող Տերը փառավորի, եկեք կանգնենք Տիրոջ առջև, ագեք այս աղոթքը բերենք, խնդրենք Տեր ասած մեր մեջ դեր կրակը, այդ ծառավի մեր մեջ, այդ նախանձավորությունը, որ մենք էլ կարողանանք իրոք որ քո խոսքը գնաց խոսքը մարդկանց վկայել։ Թող մեր աղոթները շատանան, ծոմապաշտ աղոթները շատանան, ընտանիքի համար, ամուսնու համար, կնոջ համար, երեխաների համար, ազ բարեկամը Տեր ասած ողջունտարա, թող Աստված փառավորի, աղոթքի տեղ տանք։